Բարև ձեզ, այսօր նոյեմբերի 17-ն է եւ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը համաձայն տեսալսողական մեդիայի օրենքի գումարում է նիստ, որում ընդգրկված է մեկ հարց։ Դա հանրային մուլտիպլեքսում սլոթի օգտագործման լիցենզավորման ձեն անջատեք, դժվար չէ ձեն անջատել։ Հանրային մուլտիպլեքսում սլոթի օգտագործման լիցենզավորման հանրապետական սփռման մրցույթի մասնակիցների հայտերի հրապարակում կամ ինչպես հեռուստաընկերության ներկայացուցիչներն են ասում, փաթեթների, հա, բացում, հրապարակում, որը մեր արջև է։ Ես միջև օրակարգին անցնելը մի փոքր ծանոթացնեմ այս մրցույթի ամբողջ ընթացակարգի եւ ժամանակացույցի հետ, ասեմ, որ այսօր մենք նիստը ընդհատելու ենք ժամը 13:00-ին, որովհետև մեր գործընկեր, մեր հանձնաժողովի անդամ եւ մեր ընկեր Դավիթ Ամալյանի որդիներ զոհվել պատերազմում, եւ մենք պետք է վերջին հրաժեշտը տանք, եւ ես կխնդրեմ միջև նիստը սկսելը մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր հերոսների հիշատակը։ Կվորումը ապահովված է, հանձնաժողովի 7 անդամներից ներկա են 6-ը, ովքեր են կողմ նիստի օրակարգը հաստատել, խնդրում ենք քվեարկել։ Միացեք։ Տեսեք, համաձայն տեսալասողական մեդիայի օրենքի, մենք սեպտեմբերի 22-ին հայտարել ենք հանրային մուլտիպլեքսի սլոթի մրցույթներ, մի քանի օր առաջ ավարտվեց հայտերի ընդունումը եւ մենք այսօր սկսում ենք մեր առաջին գործողությունը այդ հայտերի հրապարակումը։ Տեղյակ պահեմ, քանի որ մեզ հետևում են ուղիղ եթերում, իսկ մենք ելնելով համաճարակային իրավիճակից համանափակել ենք մուտքը լրագրողների եւ սակայն ապահովում ենք այդ ուղիղ եթերը, որպեսզի բոլոր լրատվամիջոցները կարողեն ծանոթ լինել, կարողանան ծանոթ լինել այս առաջի փուլին։ Ուրեմն մենք հայտարել ենք մրցույթ 25 սլոթի, այսինքն 25 հաճախականությամբ, ինչպես նախկինն էին ասում, 6 հանրապետական, որին մասնակցում է 12 հեռուստաընկերություն, 9 մարզային, 9 մայրաքաղաքային, որին մասնակցում են 4-ը, եւ 10 մարզային, որոնց մասնակցում են 13 հեռուստաընկերություն։ Ինչի է մայրաքաղաքայինը գումարը այդպիսի փոքր, որովհետեւ գրեթե բոլոր մասնակիցները հանրապետական ծածկույթի մասնակցում են նաեւ մայրաքաղաքային ծածկույթի, եւ եթե իրենց վարկանիշային թվերը չերիկեն հաղթելու հանրապետական սլոթերի համար, ապա նրանք մեխանիկորեն, հա, մասնակցում են մայրաքաղաքային սլոթի համար մրցույթի։ Միանգամից ասեմ, եւ մեջ կարգերում դա նշված էր, որ այս սլոթի քանակները կարող է նվազել, որովհետեւ ըստ օրենքի առանց մրցույթի սլոթի իրավունք են օգտագործման լիցենզիային ստանում միջպետական պայմանագրով նշված օտարերկրյա հեռարձակողները, եւ ամենայն հավանականությամբ Ռուսաստանի Դաշնության հետ կկնքվի պայմանագիր, եւ մեկ կամ երկու սլոթ հանրապետական եւ մայրաքաղաքային կտրվի ռուսական հեռուստաընկերություններին։ Սա մեկ, երկրորդը մարզային, երկու մարզում մենք մրցույթ հանուավեր ճանաչեցինք, որովհետեւ որևէ հայտ չեղավ, դա Արարատի եւ Վայոցձորի մարզերն են։ Մի քանի մարզերում ըստ էդ 8 մարզ ամնացել, 13 հայտ կա, լինելու են մրցակցային ընտրություններ։ Մենք այսօր վաղը եւ վաղը չեմիսօր կլինի այս հայտերի հրապարակումը, հեռուստաընկերությունները ներկա ելույթ կունենան կամ կներկայացնեն
իրենց տեսլական ապակա գործնեության մասին, հետո ըստ օրենքի մենք կունենանք 60 օր այդ բոլոր առաջարկներին հայտերին ծանոթանալու համար, և ամենայն հավանականությամբ դեկտեմբերին արդեն կորոշենք նիստի ժամկետը հունվարին, և վարկանշային ընտրությամբ արդեն կհայտարարվեն մրցույթի հաղթողները։ Սա է ձեզ ուզում ասեի, և շատ կարևոր մի նկատառում. Անկախ քաղաքական փոփոխություններից, անկախ այն ուժից, որը իշխանության է, մեր դիրքորոշումը անփոփոխ է։ Հաղթողներ են լինելու նրանք, ով կտան ավելի լավ ծրագիր, գործող հեռուստաընկերությունները, ովքեր իսկապես պահպանել են հանրային մուլտիպլեքսին բնորոշ իրենց առաքելությունը, և մենք ամեն ինչ պետք է անենք, որ հանրային մուլտիպլեքսում լինեն, հաղթեն այն հեռուստաընկերությունները, որոնք հասկանում են, ինչ է հանրային շահը, և սպասարկեն հանրային շահը, այն ոչ թե կուսակցական կամ խմբակային շահերը։ Սա ամբողջ մեր հանձնաժողովի դիրքորոշումն է և տեսլականը։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ ընտրությունները անցնեն արդար, մենք արդեն մի քանի ամիս պատրաստում ենք այս գործընթացին, մենք յուրաքանչյուր ընկերության այսպես կոչված անձնագիրն ենք պատրաստել, ինչ ծրագիր է ներկայացել 2010 թվականին, ինչ խոստումներ է տվել, ինչպես է այդ խոստումները իրականացրել, ինչպես է վճարել իր պետական տուրքերը, ինչ վարույթներ են բացել, ինչ պատժամիջոցներ են ձեռնարկվել, և այլն, և այլն, և այլն։ Այսինքն, համադրելով այս անձնագիրը, այսինքն պատմությունը հեռուստաընկերությունների իրենց ներկայացրած ծրագրի հետ, վարկանիշային քվեարկությամբ, ըստ մեր կարգերի, մենք 2 ամիս հետո կընտրենք հաղթողներին։